Բարևձեզ, հարգելի հեռուստադիտող, հարգելի հյուրեր, ուզում եմ այսօր մեծ սիրով ձեզ ներկայացնել երկու հարգարժան մեր հյուրերին. Շուշան Գյուզալյան, հերոս Էդգար Մեհերյանի մայրը, և Խաչիկ Մանուկյան, Հայաստանի Հանրապետության գրողների միության նախագահության անդամ, գրող, նաև մեր հերոս Վարուժան Մանուկյանի հայրը, Վաչագան Մանուկյանի հայրը. Այսօրվա թեման նորից համահունչ է մեր հիմնական թեմաներին, հայոց համախմբումն է։ Այս օրերին կարծես իրականում ենք, որ փորձում ենք նայել համարձակորեն ապագային, մեր մոտ չի ստացվում, ինչ որ մի բան ֆոկուսից ընկել, ինչպես ասում են, չենք կարողանում տեսնել ապագային, հեռուն տեսնել, պլաններ կազմել։ Սովորաբար նման իրավիճակներում, գիտեք, անձամբ ես ինձ որ ասում են, ոնց ես, չգիտեմ ինչ ասեմ, տեսադաշտս փակ է, ես որ բավականին լավատես մարդ եմ, բայց ինչ որ մի պահ արդեն կորցրել եմ այնտեղ սիրտները, որով ապրում էի, անկ հայրենիքի թեմաներն են, ազգի, մեր անվտանգության, մեր գոյատևման, հարատևման, այս առումով շարունակ մենք խոսում ենք, բանակցում ենք, գիտեք, այս հաղորդում հայոց մայրեր, որ իմ հեղինակությամբ առաջարկվեց, շատերի մոտ հարցեր էին առաջանում, հայոց մայրեր, հայրերը, ես նորից ու նորից մեկնաբանում եմ, որ առանձին-առանձին չեն, եթե մենք ասում ենք հայոց մայրեր, դա չի նշանակում, հայրերը չպետք մասնակցեն, քանի որ թեման բոլորից է վերաբերվում, տարբեր աշխարհամասերից, հայության առողջ հատվածներից, միացում, միասնականություն, որպեսզի մենք փորձենք այդ միասնականության մեջ միգուցե իմաստությունը, որոնենք գտնենք, որ մեզանից փախել է, կամ մենք մոլորվել ենք, միգուցե փորձենք գտնել, և ես ոչ թե փորձենք, ես ինչ-որ մի համոզմունք կա մեջս, որ անպայման մենք կգտնենք, որովհետև համոզված եմ, վստահ եմ, որ հայոց հավաքական ուժի մեջ նորից այն գեն աշխատելու է, ունենալու ենք մեր ազգային այդ միասնականության իմաստությունը և շարունակելու ենք գնալ առաջ։ Այս թեմաների շուրջ այժմ նույնպես ձեզ հետ սիրելի հյուրեր խոսենք, այս հարթակը գիտես նաև պետք է հայտնեմ, և սա գաղտնիք չի, այսօրվա գերքաղաքականացված այս միջավայրում, երբ որ գրեթե բոլոր ամբիոններից անմիջապես ռոպե-ռոպե, վարկյան-վարկյան իրար ընդհատելով քաղաքական այս դաշտերում, հարթակներում, գրեթե սենց մտածում ես, որ մարդ-մարդ հարաբերությունների համար այսպիսի հարթակներ քիչ են, կարծես թե չկան, մարդկային հարաբերությունները, դրա համար ինքը հասարակությունը էրոզիայի է ենթարկվում, պարակտվում է, որտև այն ցեմենտը կապակցող նյութը են, հարթակները չկան, բոլոր տեղերից այդ նամանավանդ ֆինանսական կենտրոնները անմիջապես տալիս են քաղաքական այդ ամբյոններին, այդ որպեսի նրանք շարունակեն պարակտել, իսկ մենք, որ հասարակական գործիչներ ենք, հասարակ մահկանացուներ ենք, այդ դաշտը կարծես սպառվել է, մենք այսօրվա դրության ոտքերս դնելու հող չունենք։ Այս թեմաներն են, հարգելի հեռուստադիտող, խնդրեմ, այժմ ես ուզում եմ մեր հերոսի մորը տամ խոսքը, հարգարժան Շուշան Գյուզալյանին, խնդրեմ։ Ջոսեմ, շատ դժվար է խոսելը, Էդգարիս մասին պատմեմ, որ ծնվել է 2002 թվականին մայրաքաղաք Երևանում, շատ ազնիվ, բարի, ինչը որ կապված է Սեր բարի հետ, ինքը իր մեջ էր դա լրիվ մարմնանում։ Փոքր ժամանակվանից միշտ դաստիարակվել է լինի ազնիվ, ճշտախոս, այցելել է մի շարք սպորտների, մանրամարզությանը գնաց է 5 տարեկանից, այնուհետև այցելել է ձյուդոյին, որտեղ ունեցել է մեծ հաջողություններ
Հետո թողել է սպորտը, իհարկե զբաղվել է սիրողական սպորտով, լողով։ Սովորել է նույնիսկ Միսակ Մանուշյանի 48 դպրոցում հիմնական, որ ավարտելուց հետո 1 տարի եւ սովորել է ավագ դպրոցում 54 Մանուել Քաջունու դպրոցում, այնուհետև ուսումը շարունակել է իրական դպրոցում, կրթա համալիրում այնտեղ։ Ու հիմնականում այնտեղ սովորելուց ինքը պատրաստի զինվոր է գնացել բանակ ՈՄԱ-ի հետ, ՈՄԱ այդ կազմակերպությունը գիտեք, իրենց հետ ամեն աշուն և Կարուն գնում էին քարվաճար, այնտեղ իրանք հատուկ ջոկատ ունեին, որտեղ վրաններում մնում էին և սովորում էին զինվորական գործին, փորձում էին հրաձգությունից շատ լավ էր։ Պատերազմի հենց առաջին օրվանից ինքը եղել է, հա՞։ Հա, ինքը հուլիսի 27-ին գնացել է բանակ, որտեղ 20 թվականին այնտեղ կարանտին անցնելով մարտունի 2-ում, հետո տեղափոխվել է Ջրական, Մեխակավան։ Երբ որ պատերազմը սկսվեց, 2 ամսվա դեռ ծառայող էր, ականանետ էր, բայց լիովին տիրապետում էր արդեն իր ականին, որովհետև պատրաստված էր այդ վարժական, այդ ամեն ինչ իրան շատ օգնել է, ՈՄԱ-ի հետ է եղել, Արարատ Ալավերդյանի հետ, այո, իր հրամանատարն է եղել, որ շատ-շատ անգամներ փրկել է իրանց կյանքը։ Առաջին օրը, երբ որ շրջափակման մեջ են ընկնում մի քան իրանց զինծառայող զինակից ընկերներ, իրանք 11 հոգի են լինում, ովքեր որ ընկած են լինում շրջափակման մեջ, ճիշտ հաշվարկի միջոցով կարողանում են դուրս բերել, որից մեկը լինում է իր մոտ ընկերը, Էդգար Ջանիբեկյանը, հիմա ինքը ողջ է, ուղղակի շուտ է զորացրվում, որովհետև վիրավորված է լինում։ Այդտեղից հետո գնում են, իրենց տանում են Հադրութ, Հադրութում մարտերին ամասնակցում, հետո ընկնում են շրջափակման մեջ իրենք, այնուհետև շրջափակումից անում են իրանց հատուկ ջոկատային, մեր ընկերները, զինվորները։ Այնտեղից հետո Կարմիր շուկայում է լինում, Ֆիզուլիում, Արաքսիափինդ են քիչ առաջանցա, հետո տեղափոխում են Մարտունու Քերթգյուղ, որտեղ որ հերթական մարտական գործողություններին գնալուց նստում են մեքենան։ Դուք խոսում էիք կապ կար, որևէ ոնց էր։ Հա, կապ ամեն օր համարյա կար, մենակ մի օր կապը ահագին շատ ուշ զանգեց, մոտ ժամը 2-ն էր գիշերվա, երբ որ իրանք շրջափակման մեջ են ընկնում, կարծեմ մանկապարտեզում կամ դպրոցում, դա ճիշտ ասած ցույց չգիտեմ, մանկապարտեզա լինում կամ դպրոց, այնտեղից որ այդ մի օրն է, որ չի զանգում ու շատ անհանգիստ էին։ Այ ինչ էր ասում, որ զանգում էին։ Որ զանգում էր, երբեք չէր ասում, որ ինքը մարտի դաշտում է, երբեք չեն լսել։ Հա, հանգիստ, որ ես լավ եմ, ամջան, դուք ձեր մասին։ Հիմնականում հետաքրքրվում էր ինչ կամ, ինչ են ասում։ Հիմնական իր հետաքրքրությունը թե հեռուստացույցով ինչ են ասում, ինչ է լինելու։ Ընկերների հետ խոսելուց ասում էր, ձեր ընկերը հիմա նենց հատ տիրապետում իր զենքին, որ փրթելու է գցի մի կողմ, հետ հետոտ ընկերներն են պատմում։ Այս շատ մեր հերոսների, քանի որ ես 3 տարի ես շփվում եմ ես ֆիլմի նկարահանման, շատ ինձ շատ հետաքրքիր է, որտեվ մի հատ օրինաչափություն եմ տեսնում բոլոր հերոսների վարքակցում իրանց, իրենք բոլորը հանգստացրել են տունը, գիտես, այսպես իրականում հերոսի վարքակցի այդեղ բաներ կան, որ շատ դեպքեր կարող եմ հիմա հիշել, պատմել, որ այդ Կարմիր թելի նման այդ գիծը բոլորի հոգեբանության մեջ անցնում է նվիրումով ծառայել, ու այս ծառայել բառը, այն բառը չի, ոնց որ ասած, անձնվիրաբար
patrast kyanq talu. Et var orinaknerits sangeri irapatmutyunneri es uzumem ornak tsel inchpisin er inch er khosum. Sangeri yerfor zangumer vonts ek inch ek anum. Քուրիկը ոնց է, դասերը ոնց են, իր ամբողջ այդ խոսակցությունը դա էր լինում, ոչ մի բան չէր, ոչ մի խոսակցություն չէր գնում Մենակ ճիշտ ասած մի անգամ երբ որ Արտուր Ալավերդյանը իրենց հրամանատարը զոհվեց, զանգել էր, պապային ասել էր, պապ գիտես, մենք թե գնացել ենք ջրական մի քանի օր առաջ, մինչև կռիվը սկսվելը մենք մի քանի մի տասը օր առաջ ջրականում էինք եղել, այնտեղ ծանոթացել էինք Արտուրի հետ, պա գիտես, պապ Արտուրը զոհվել է. Ու դա իրանց համար շատ, չգիտեմ, իրա շատ էր ընկճել Արտուրի զոհվելը։ Ընդհանուր հիմնականում ոչ մի բան չէր ասում, որ իրանք, չգիտեմ, ծանր մարտերից են հետ եկե կամ, մենակ մի անգամ, երբ որ հեռուստացույցով այնտեղ ցույց էին տալի Հադրութի շրջանում, որ գնացել են, նկնացել է նախագահը ինչ-որ սենց երեխաներին ոգեշնչումը, ասեցի Էդգար ջան, սենց ցույց են տալիս, ասեց, մամ, ես էլ կամ իրանց մեջ, մենակ էտ ա եղել, որ ինչ-որ այդտեղից հասկացել եմ, որ երեխան մարտերի մեջ է եղել իրոք, նույնիսկ այդ շրջափակումը մենք չենք իմացել, հետո եմ ես իմացել, որ ինքը շրջափակման մեջ է եղել. Շատ ազնիվ, ինչ ասեմ, ձեր խոսքերը լսելը, վերապրելը, ես մեկ-մեկ հանդիպումների ժամանակ, իհարկե շատ ենք հանդիպում, մարդիկներ շատ է լինում, մարդկանց ասում եմ, գիտեք, հերոսների կյանքի մասին այսպես պատմելով, լսելով եւ այլն, դա նրանց պետք չի, նրանք հիմա երկնքում են, նրանք ավելի լավ տեղում են, ասեմ մենք, դա մեզ է պետք, մենք որ վերապրում ենք, ինչ որ մի նորից այսպես կաթիլներ կյանքի ոնց որ պեղում ենք, ստանում ենք, նորից մեր տեսիլքները բացվում են, հերոսների հետ շփումը այս, ասենք, դիապազոնի ներքո, դա ներքևիններին ա պետք, մեզ ա պետք, վերևիններին պետք չի, դրանք մարդի դաշտից անմիջապես գնացին ավելի լավ դաշտ, դրա համար գիտեք, սա հոգևոր թեմա է, ավելի շատ, եւ այս հաղորդման շրջանակներում այդ թեման իհարկե անպակաս է, չի կարող առանց դրա լինել, որովհետեւ մենք ինքներս հայոց մայրերը գիտակցաբար տեսնելով մեր ազգի այսօրվա շատ անկայուն, ինչ որտեղ նաեւ աղետալի վիճակը, միավորվում են տարբեր աշխարհամասերից, մեր նպատակը այդ միավորման այն է, որ իրականում գտնել, վերականգնել մեր ուժեղ հավաքական այն կորիզը ստեղծել, որի շուրջ ազգ ամբողջ կհամախմբվի։ Դուք կողմ եք այս համախմբմանը և ինչ կասեք մայրերին։ Մայրերին կասեմ, որ դիմանան, ճտաժանան։ Իսկ համախմբումը մեր համախմբումը միանշանակ համաձայն եմ, որտեղ պիտի միասնական լինենք, որ կարողանանք ինչ-որ մի արդյունքի հասնենք մեր երկրի համար, մեր երեխաների արյան դիմաց։ Այո։ Շնորհակալություն ձեզ, և հիմա մենք խոսք փոխանցենք մեր սիրած գրողին, պարոն Մանուկյան, դուք ավելի լայն սպեկտրով, քանի որ կյանքը ավելի լավ եք ճանաչում իր բոլոր ֆրոնտներով, թե ներսի, թե դրսի, նախեց գաղափարի մասին, արդյոք մենք սրանով ճիշտ ընթացքի մեջ ենք, կամ… Իհարկե ճիշտ ընթացքի մեջ եք, նա ողջունում եմ, որ հայոց մայրը այս ծրագիրն եք ստեղծել, որովհետև այո, դեպի միասնականությունը մղվելու պահանջը կա, մենք հիմա տեսնում ենք, որ տարբեր տեղերից չէ, տարբեր երկրներից
լրտեսները վխտում են ուղակի մեր հայրենիքում, եթե ասում է, ուզում ես հիվանդությունը բուժես, պետք է նախ իմանաս ինչն է հիվանդ, որ բուժես։ Մենք դեռևս անկախության հենց սկզբից ակնհայտորեն տեսանք, որ թափանցել են երկիր, ուրեմն այդ լրտեսախմբերը, որոնք տարբեր հավատի կենտրոններ էին ստեղծում, մյուսը, մյուսը, այսինքն ամեն ինչ անում էին, որպեսզի կարողանան տարողել մեր հանրությանը եւ տարիներ շարունակ, այո, տարողվել են։ Եվ կարողացել ենք նաև մեր ազգային արժեքները պահել այնուամենայնիվ, կարողացել ենք հերոսական սերունդ մեծացնել, այ հիմա որ հարգարժան հերոսի մայրը խոսում էր, ես լսում էի եւ այդ ջրականի հետ կապված մեխակավան, որ կոչվել է, մեխակը ինքը այդ հերոսներից մեկն էր, ով որ միջև կյանքի վերջ պայքարեց, միջև վերջի շունչը պայքարեց իր հայրենիքի համար, եւ ես հիշում եմ, որ երբ արդեն հողերը հանձնում էին, Մեխակյանի զավակը ասաց, ես հորս երկրորդ անգամ կորցրի։ Այսինքն մենք ունեցանք կորուստների շրջան, այդ հերոսականությունը եկավ եւ ուրեմն կորուստներով եզրափակվեց, ինչը հարիր չէր մեզ, ինչը հային հարիր չէր, եւ մեզ փորձում են հիմա ներկայացնել որպես պարտված ազգ, մինչդեռ մեր զինվորը պահել է տարածքները, այ հիմա լսում ենք, չէ, ինչ տարածքներով է անցել, ասենք ջոկատը հերոսի, հիմա հերոսի մայրը ներկայացնում էր կոնկրետ փաստերով, որտեղ են ընկել շրջափակման մեջ, ինչ է եղել, ես է եղել, այն է եղել, եւ կարողացել են միմյանց նեցուկ լինելով դուրս գալ եւ մարտերը շարունակել մղել։ Եվ այն ինչ կատարվեց այն հատվածները, որոնք այս զինվորը պահել էր կյանքի գնով, դրանք հանձնվեցին պատերազմի ավարտից հետո։ Ստացվում է սա քաղաքական պարտություն էր, որքան էլ մենք փորձենք շրջանցել քաղաքական էջը, այստեղ քաղաքական պարտություն էր, եւ հիմա այդ ինչա թշնամու երկիրը, որին սրանք անընդհատ հակառակորդ են ասում, չգիտես ինչ են ասում, արա ինչ հակառակորդն է, թշնամին է, եւ դարերով էլ մեր թշնամին է, եւ չէլ թաքցնում։ Հիմա նորից այդ թշնամին խոսում է հարձակվելու մասին, պատերազմի մասին, այդ թշնամին մեզ ասում է, հայեր, այդ խաղաղության կեղծ օրակարգը, որ սրանք որթե գրել են, որևէ կապ չունի մեր հարաբերությունների հետ, այսինքն իրանք պատերազմելու են, իրանք ուժ են զգացել եւ նաեւ իրենց ժողովրդին ներշնչել են ադրբեջանցում, որ դու հաղթել ես, այն դեպքում, որ դա պարտվել է, այսինքն ո՞նց է հաղթել, այդ թուրքով, այդ ինչա, նույն ուկրաինական զենքով, իսրայելի զենքով, չգիտեմ, մոջահետներով, այդ ամբողջը եղել է, դրանք փաստ է։ Հիմա շատերը ինձ ասում են, թե գիտես, արի ուկրաինան միացել, լավ էլի, բախի չասեմ, այսինքն իրենք վերել են իրենց զինանոցը, տվել են մեր զավակների վրա, կիրառել են, եւ քաղաքական նկատառումներով ասում են միասա, եւ հիմա մարդը, ով որ շնորհավորել է այդ ինչա Արցախը գրավելու համար բռնապետին Ալիևին, հիմա Հայաստանը ուզում գա, եւ այդ գլոբալիստները ողջունում են, գլոբալիստները ինչ են ողջունում, որտեղ բարձ հայտարարում են, մենք ազգային իղծ չունենք, այս մարդիկ ազգային իղծ չունեն, բայց շարունակում են իշխանություն որպես ներկայացնել հայ ժողովրդին, դրանք մեր հետ ընդհանրապես կապ չունեն, եւ եթե մենք ուզում ենք միաբանվել, մենք առաջինը պիտի ազատվենք նրանցից, ովքեր հայի արժեհամակարգի կրողները չեն, նրանք, այո, ինչպես ձեզ նման մարդիկ, որ գալիս են, այո, վեր են հանում հերոսների կերպարները, ի տարբերություն նրանք, նրանց, ովքեր ուզում են այդ հերոսների անկյունները վերացնել, վերացնել ինչու, որ այդ հերոսական աճը այլևս մոռանան, տրողվեն, ձուլվեն, վերանան, գնան։ Ազգային իղձերի շնորհիվ է, որ մենք կանք այսօր։ Այլ բան չի պահում։ Եթե մարդ այսքան չի հասկանում, մեզ մեր ինքնության նկարագիրն է, որ մենք հետամուտ ենք եղել այն արժեքների, որ հային հայ է պահել։ Եվ այո, այդ ավանդույթները դարերով ձևավորված, դրանք պատահական չեն, ամեն մի ուրեմն արարողության մեջ խորուրդ կա, ուզեք հարսանեկան ծեսը վերցրեք, կուզեք թաղման, որևէ մի ծես իր մեջ ունի խորուրդ, եւ այդ խորուրդը կրելով է, որ մենք եկել հասել ենք այս օրերը, եւ մեր զավակները, որ գնում էին, նրանք չէին գնում կռիվ-կռիվ հաղալու, նրանք գնում էին իրենց հայրենիքը պաշտպանելու, եւ նրանք հասկանում էին, որ կա ավելի բարձր արժեք, որը հայրենիքն է, եւ պատրաստ են եղել, հիմա ինչպես վաճագանը իր ընկերներին ասել էր, եւ ընկերները դրանք հրապարակեցին, որ այո, ես հայրենիքի համար կյանք եմ կտամ, այսինքն կան արժեքներ, որը իրենց կյանքից վեր էին անում, ոչ թե այն մորտապաշտ գոյանքների նման, որոնք ասում են մենք ազգային իղջ չունենք, այդ չունեք փալասներ, գնացեք ձեր այն հատվածներում, որտեղ
ոտքերի տակ պիտի սրանը փրվեք, որպես գլոբալիստ շներ, որովհետև ինքնություն չունեցողը ինձ համար ոչ մի բան է։ Ես մի առիթով ասել եմ, ես հիացած եմ եղել արևմուտքի գրականությամբ, բայց ես չեմ ընդունում ծնող առաջի, ծնող երկրորդը, սա խեղ կատակություն եմ համարում։ Եվ նրանք, ովքեր սա փորձում են պարտադրել, առաջինը հայոյում են իրենց հորն ու մորը, ու սրպապիղծներ են, եւ դրանց խոսքը ինչպես կարելի է լսել, ինչպես կարելի է դրանց մարդու տեղ դնել ընդհանրապես, եւ ել չեմ ասում, որ գալիս եւ արդեն տիրականորեն բազմում են հայոց իշխանական հաթորներին եւ փորձում են մեզ տելադրել։ Չեք կարող։ Ես ասել եմ, տելադրողը հերոսն է, հավերժական է։ Մենք հերոսները նվաճեցին հայ ժողովրդի ապրելու իրավունքը։ Հերոսները արժանապատիվ ապրելու իրավունքը նվաճեցին, եւ նրանք, ովքեր կփորձեն այդ էջը ջնջել, կջնջվեն, կտրորվեն, հենց այդ նույն հերոսների ոգեղեն ոտքերի տակ, ինչը որ հիմա տեղի ունենում է։ Ես միշտ ասել եմ, զարթոնքը լինելու է երաբլուրով, ազգային զարթոնքը, եւ նրանք, ովքեր կարևորում են դա հերոսական էջը, ինչպես դուք ձեր հաղորդաշարով, նրանք են հենց ջատագովը միաբանության, հենց նրանք են գալիս իրական արժեքները վերանելով հային ասելու, որ այո, դու ունեցել ես հաղթական էջը, որը չգիտես ինչի քո, ասենք, պատասխանատուները ներկայացրեցին որպես պարտություն, այսինքն ուժ չունեցան պահելու զինվորի հաղթանակը։ Սա փաստ է, որը որևէ մեկը չի կարող հերքել, եւ միշտ ծիծաղելի է, զավեշտալի է, որ փորձում են ասել, դե գիտեք ինչ, այսքան դասալիկ ունեցանք, ես ունեցանք, այն ունեցանք։ Ես մի անգամ եթերով ասացի, գիտեք, թիվ էին ասում, որ այսպես-այսպես հայտարարվել է, որ 11,000 դասալիկ ենք ունեցել, եւ ես ասացի 11,000-ից շատ ենք ունեցել, որովհետեւ ԿՊ-ն 11,000-ից շատ է իր քանակով։ Որևէ ԿՊ-ից այդ պատերազմում մարտական գործողություն չի կատարել։ Ես վաճագանի շուրջ նայում եմ, տարբեր նաև կուսակցականներ կան, բայց ոչ երբեք ԿՊ։ Նրանք գնացին իմիտացիա էր նրանց համար պատերազմը, ձև էր ամբովանդակ, եւ նրանք կարողացան հետ գալ, եւ այդ ոմանք էլ կարողացան հայտարարել, մենք բոլոր պատերազմների մասնակից ենք։ Ես նրանց կենսագրությունները, որ նայում էի, բոլոր պատերազմներին պատի տակ նստած խորոված են լափել, եւ իրենց հայտարարում են մասնակիցներ։ Այսինքն այնքան է տրողվել հերոսի կերպարը, այնքան է սրանք փոշի հիացնում, որ բերեն հավասարացնեն մորտապաշտի իրենց գոյությանը, չեն հաջողվել։ Հերոսը մնում է հերոս, եւ հիմա տեսեք, մայրը պատմում էր, եւ մենք տեսանք իր զավակի անցած ճանապարհը եւ իր հերոսականությունը, որ իր մտահոգությունը ոչ թե իր անձնը եղել, որ իր ծնողները չեն մտահոգվեն։ Դրանք իսկական ազնվազարմ հայերն են, որոնք այո, հիմա էլ կան եւ հավերժական հայերն են։ Ես մինչեւ ձեր տղայի, մեր սիրելի վաճագանի մասին ուզում եմ մի այդտեղ պարզաբանել, էլի, ասենք թշնամի պետությանը, ինչի են հակար, այսինքն այդտեղ մի պարզ դիտարկում անենք, էլի, իմ մոտ առաջանում է, թե ասենք եթե պարզ երևում է, որ քո երկրի նկատմամբ մեծածավալ նկարտումներ ունեցող Երևանը, մերը, Սևանը, սա ինչ, այսինքն այդտեղ ինչ հակարակոր թշնամական պետությունն է սա, բայց բերեք մի հատ հասկանանք, բայց դեպքում ինչի են չեն բարերը իրանց անունով, որովհետև եթե մենք սրան թշնամի անվանենք, ապա այն իրանց բարեկամության, խաղաղության քարոշտությունը կմնա լուսանցքում, անիմաստ կդառնա։ Այո, իրանք կերտ օրակարգ են ընտրել, եւ դրա պատճառով ինձ թվում է, որ ես այսպես եմ տեսնում, եթե մենք խուսափում ենք իրանց անունով գոնե տերմիններ անվանել, ուրեմն սրա հետևում ուրիշ նպատակ կա, որպեսզի իմ քարոշությունը ես կարողանամ ինչ որ կերպ սողոսկել, անցկացնել։ Եկ գիտեք, բոլոր հերոսները ասես մի պահ գալիս է, որ իմ աչքի դեմը անցնում են, եւ ես որպես մարդ, հələ չասեմ որպես հայ, իրանք որ ասում են չունենք ազգային իղձեր, չունենք ազգային որևէ խնդիր, մենք չունենք, մեր վերևում այսօր կանգնած, եթե դա վերև է, ապա այս դեպքում միթե չեն կարողանում պրիմիտիվ հաշվարկ անել, որ փոքր մեզ սակավաթի առանձին էլ պարակտված ազգ չի կարող գոյություն ունենալ գլոբալիզմի այս։ Եվ երկրորդ հարցը, այ Թուրքիան կարողանում է գործակցել, համագործակցել գլոբալիստների հետ, Ադրբեջանը, Այո, դուք, բայց կարողանալով իր ներսում ազգային կոլոիդ պաշտպան, ինչ որ մի առումով պահպանողականություն, ինչ որ մի առումով, այսինքն մեր դիվանագիտությունը այստեղ ասելիք չունի։
Iarke ունի, բայց դիվանագետները հիմա տեսնում են, որ այդ քաղաքական ընթացքը տանում է դեպի Թուրքիա, իսկ մեր արևմուտք գնալը Թուրքիայով է անցնելու, մենք հիմա ես դա ասել եմ դեպի Թուրքիայի երախը մղել, որովհետև պատմությունը ցույց է տվել, որ Թուրքը մեր հետ չի ապրելու, Թուրքը չի գալիս մեզ հետ ապրելու, այդ հայտարարությունները անում են պատահական չէ, եւ անգամ այդ Էրդողանը ինչ ասաց, ասաց հայերը թրիս վրա մնացած մսի մնացորդներ են. Այսինքն լա տեսեք հայտարարությունը, սա միանգամից պիտի այստեղ արձագանքվեր, չէ, ազգային ուժերը պիտի վեր կանգնային, դե գլոբալիստները հասկանալի է նրանց համար որևէ բան դա չի նշանակում, իրենք կգնան կդառնան Թուրքի վասալներ էլ, չգիտեմ ցանկացածին, որովհետև ազգային ինքնություն չունեն, դրանք ես ասացի նաև մարդկային համակարգից դուրս են, ոչ թե ազգային, մարդկային համակարգից դուրս են, դրանք ինձ համար խոտը ավելի արժեք է, քան այդ գլոբալիստները, որոնք մերժում են իրենց ավանդույթները, իրենց ազգային արժեքները, և նաև պարտադրում են, տեսեք հիմա, սեռախեղվածները, իրենց սեռախեղվածությունը պարտադրում են առողջ մարդկանց, բայց մենք թույլ ենք տալիս դա, բայց ինչի է այդպես, ես հիմա տեսնում եի հոլովակները են պատտվում, որոնք պաշտպանում են այսօրվա իշխանություններին, և մեծ մասը սեռախեղվածներ են, և ինչ են ասում, այո ջնջիր բոլորին, ոչնչացնու բոլորին, և ինչ են ասում, Շուշին մերը չէր, էս, այսինքն սրանք են ի սկզբանե խեղված գոյանքներ էին, որոնք եկել էին Հայաստանը ջնջելու, որոնք եկել էին մեր ինքնությունը վերացնելու եւ որոնք նաեւ այո, այս հերոսանական էջը իրենցը չեն համարում։ Իրենց համար ինչի էր պետք, որ ասենք մեր տղաները գնացին կյանք տվեցին Հայաստանի համար։ Այ իրենց համար Հայաստան էլ չկա։ Եվ մենք թույլ ենք տալիս դրանց այսօր մեր երկրում ապրել։ Ես հիշում եմ, որ նման գոյանքներին թույլ չէին տալիս, մեկուսացնում էին ուղղակի եւ համարում էին այո, լրտես դավաճան շուն։ Իսկ հիմա դրանք կարողանում են ամբիոններից ճառել անգամ, դրանք կարողանում են իրենց մտքերը հայտնել եւ հանդես գալ, որ իբր դեմոկրատական արժեքների են, հետամուտ, որ իբր ժողովրդավարներ են, բայց ես մի բան ասել եմ, այդ ժամանակ, որ պատերազմը սկսվեց եւ այդ Սորոսը հայտարարեց, ես ճանաչում եմ Ադրբեջանի ամբողջականությունը, պատերազմը նոր էր սկսել, եւ այդ հայտարարը, բա դու ժողովրդավար ես, բա դու այդ մեր արցախցիների ինքնորոշման իրավունքը չէիր ճանաչում, այսինքն ժողովրդավարությունը մասնակիորեն է կիրառվում, այսինքն սրանք ունեին նյութական շահեր, եւ այդ նյութական շահերի մեջ ցավոք մենք չկային, որովհետեւ մենք եկել էինք համամարտկային արժեքները ենք բերում, մենք բերում ենք, այո, սեր, գուցե դա սերը չի կարող, բայց սերն է այս մոլորակը պահողը, մարդկությանը պահողը, եւ այդ ապրեցնող ուժը, եւ պատահական չէ, որ Նարեկացին հիմա նորից ելել է արշավի, ճանաչվում է, եւ որպես տիեզերական վարտապետ Ռոմի Պապի կողմից հրճակվել, որտեւ այո, նա բերում է գերագույն սեր, արժեքներ, որոնք մարդուն մարդ են պահում, եւ այդ գրքերը, որոնք դնում էին Նարեկը եւ բուժվում էին, դա գալիս էր այն էներգիայի ուժից, որ այո, Նարեկացին իր գրի մեջ է դրել, բայց սրանք ընկալելի չեն, այսօր սրանք նայում են Հայաստանը ունի այս լեռը, կայնի փորենք, մեջի ոսկին հանենք, ասենք երկու տարի գնացեք ապրեք, լավ, չենք թողա ձեր վրա արձակվեն, այդ ոսկին կլափենք, էս է կատարվում, եւ այդ հիմա սրանք, որ ասում են արևմուտք, դա առաջվա արևմուտքը չի, կամ գուցե առաջել է հետեղել ուրիշ մեթոդներով աշխատել, իսկ հիմա եւ ես նույնը, գիտեք, ասենք որ ես խոսում եմ, շատերը ասում են, իսկ Ռուսաստանի հետ տարված քաղաքը, իհարկե շատ սխալներ, նույն Շայգուին ես եթերով եմ ասել, այդ որ ասում էի, ինչա Էրդողանի հետ լավ ծրագիր ու այդ ծրագիրը քո վրա էլ է տալու, դրա համար դու պատասխան ես տալու, որ մեր զավակների դեմ լավ ծրագիր ես, եւ այդ բաները ես բոլորին եմ ասում, ես չեմ եկել սրա նրա շահերը, ես եկել եմ ճշմարտության կողմնակից որպես, եւ ես եկել եմ այո այդ հերոսների կողքը կանգնելու, ես Եռաբլուրի քաջերի զինվորն եմ, եւ որևէ Շայգու, որևէ Էրդողան, որևէ չգիտեմ մյուս Սորոս ինչ չեն կարող համոզել, որ իրանք եկել են ինձ համար առողջ ուրեմն մտնոլորտ ստեղծելու կամ ճշմարտության հաղթանակներ տոնելու, ոչ, իրենք եկել են իրենց անձնական ողորմելի շահերին, անասնական, եթե կուզեք, շահերին տեր կանգնելու, իսկ ոգեղեն այդ հարստությունը, որը մարդուն մարդ է պահում, որը աստվածայինն է, դրանք բոլորը մերժել են, եւ դրանք հերոսների ապրած մի օրը, դրանց ոչ կյանքից ես թանկ եմ համարում, նրանց ապրած մի օրը ամբողջ այդ գլոբալիստներից, այդ չգիտեմ ազգադավ շներից ավելի բարձր եմ համարում, եւ եթե նրանք, ովքեր կարողանում են հաղորդվել մեր հերոսների այդ հերոսական ողջերենությանը, հմայքին, ուժին, նրանք իսկականներն են, ճշմարիտներն են, եւ այ աստվածային շնչին հաղորդում, խնդրում եմ հերոսի մասին, էլի մենք սա նաեւ պատմություն է գրվում, հիմա մենք հերոսի մեր սիրելի վաճառականի մասին մի փոքր
Վաճագանը դե հիմա ինձ շատերը ասում են ինչու թողեցիր, նա արդեն իր բանը սովորական ժամկետը ստացել էր Գարեգին Նժդե մեդալ եւ մյուս բաները, որովհետեւ կարողացել էր սահմանային այդ հատվածներում ճիշտ կազմակերպել իր ծառայությունը, որևէ զոհ չունեցավ այդ դիվերսիոն հարձակումներից եւ այո, խստապ պահանջ էր, որպեսզի կարողանար այդ ամեն ինչը հստակ կատարել եւ բանակը խստապ պահանջություն սիրում է, նա երբեք թույլ չի տվել, որ սպան հայոյի զինվորին, եւ ես նրան խնդրել էի, որ սպաների հետ խնդիր չառաջացներ, եւ մի անգամ զանգեց, արդեն հրամանատար էր, ասաց դե ուրեմն այս պահին կարգի հրավերի, որտեղ իմ զինվորներին հայոյել է, եւ ես ունեի երկու ժամ ժամանակ, ինչպես ինչ կասեց, ես մինչեւ այդ սպային գտա, խոսեցի, դե մարդն էլ մի քիչ արդարացա, որ գիտես այո, մեր նյարդերն էլ է տեղի տալիս, ասի դրա իրավունքը դուք չունեք, մեր զավակները եկել են հայրենիք պաշտպանելու հաղթականություն, իսկ դուք նրանց ոգեղենությանն եք հարվածում, չի կարելի այդպես, մարդը ընդունեց գնաց ներողություն խնդրեց եւ այլևս զինվորներին հայոյող չեղավ, հետո դարձավ դասակի հրամանատար, իսկ որ արդեն ծառայությունը ավարտել էր եւ հիմա պատերազմն էր, ես իհարկե գիտեի, որ ինքը որ առաջ գնալու է, առաջին իսկ օրը գործից դուրս էր եկել էր եւ ուրեմն զինվորագրվել էր հենց առաջին օրը, բայց չէին տանում մարդերի, այսինքն սրանք, որ ռժին ճճում էին, թե եկեք, պարզվում է այդքան էլ այդպես չէր, այսինքն մարդը գնացել գրվել է, ըստ որում տեսնում են, որ ինքը ֆագոտ է, փայլուն ծառայություն է անցկացրել եւ դա նշանավորվել է իր այդ զին գրկույկում, նրան չէին տանում, եւ հետո գնաց այն ժամանակ, երբ արդեն ինքը պարզապես հարձակվել էր զին կոմիսարի վրա եւ ասել էր դուք ով եք, որ որոշեք, ես պիտի գնամ իմ հայրենիքը պաշտպանեմ, թե ոչ, իսկ նրա նանտակ, որ կորուսները տեսնում էր, նա մի բան հասկանում էր, որ ընդեղ լինելը շատերի կյանքը կփրկի եւ իր իմացությունները կծառայեցնի իր հայրենիքին, եւ այդպես էլ եղավ, ինքը որ գնացել էր, այստեղից բահեր էր տարել եւ որոշ գոտիներ կարողացել էր ընդեղ ինժեներական աշխատանքներ կազմակերպել, այնպես որ այդ չռմբահարվեին, որտեղ եղել է, որ քնած պահինել են մարդիկ, զոհվել այդ առաջնագծում, եւ դրան կազմակերպել է բլուրի թիկունքում, է ստեղծել, ասենք, մի տեղ, որտեղ կարող են այդտեղ հանգստանալ, եւ տղաներից մեկը ասում էր, այդտեղ մեզ միայն կարող են ուղակի վերևից գալ եւ հարվածել, ուրիշ դեպքում մեզ որևէ պայթուն չէր ասում, հասարակ բան, որը ծուլացել են անել, եւ դրանից հետո արդեն, երբ Շուշիի համար մարտեր պիտի լիներ եւ մի քիչ սխալ ինֆորմացիայով էին ասել, եւ Վաճագանը իր ջոկատով, երբ Շուշի գնացել էր, այնտեղ հենց սկզբից զգում է, որ մի բան այն չի, որովհետեւ միանգամից արդեն կորուստներ շատ են ունենում, հենց առաջի ժամերի ընթացքում բազմաթիվ կորուստներ են ունենում, եւ ինքը կազմակերպում է այնպես, որ իր շուրջ եղած 18-ից 20 տարեկան ժամկետային ծառայողները այդ մարտերին չմասնակցան եւ հետ է ուարկում, եւ նրանց մի մասը պարզ եթերով հայտարարել է, որ այո, մենք ողջ են Վաճագյանի շնորհիվ, մի մասն էլ կա, որոնք վախենում են հայտարարել, եւ ես հանդիպեցի, զրուցեցի, ասի քեզ Վաճագյանն է չէ ուարկել, ինձ տղաները ասացին, ասաց այո, կա որ հայտարարել են, կա որ հայրը ասաց, գիտես հիմա որոշների վրա դատական գործեր է, մտածում եմ պիտի ասեն ինչի ես հեռացել, ասում եմ, բայց չէ որ Վաճագյանը հրամանատար էր, ասել է գնա ու գնացել է, դե ասում եմ, որ ինքը հիմա ոչ ինչով ապացուցի, այսինքն նման խնդիրներ կան, իսկ այո, այդտեղ եթե 18-ից 20 տարեկաններին թողել եք, որ ինչ անեն, այդ տղաներին հիմա որ դուք թողել եք, իսկ նրանց մի մասը պատրաստ չի եղել, այդ առաջին գծով մարտերին պատրաստ չի եղել, իմ փոքր տղան ապրիլյան դեպքերի մասնակից է եղել եւ նա ինձ դրվագներ է պատմել, թե ինչեր են եղել մարդիկ, ովքեր պատրաստ չեն եղել այդ պատերազմին, եւ նրանք խանգարող են դառնում պարզապես, եւ այդ հերոսական edge-ը, որ իսկապես գրեցին այդ քաջերը, այ հիմա ինչպես ձեր զավակը, ինչպես են մյուս հերոսականները, ովքեր այո, հոգով պատրաստ են եղել, տեսեք, անցել է նաև ռազմական կրթություն, եւ այդ ռազմական կրթությունը իր դերը խաղացել է, որ այնտեղ կարողացել են մարտավարություն իրացնել եւ ռազմարվեստին տիրապետել են, նմանները ունեին, եւ այդ հիմա ինչ է զավեշտալի, ես որ այդքան ուրեմն մոջահետներ գնեցին, ես արեցին, են արեցին, այդքան զինամթեր Թուրքիայի ուրեմն դիպուկահարների երկրորդ ստորաբաժանումը, որը ՆԱՏՕ-ի զորքն է իմիջայլոց, եւ այդքան որ այդ արեմուտքը հանդես է գալիս խաղաղապահական դիրքերից, մենք պիտի բարձրաձայնենք, իհարկե շատերը արդեն բարձրաձայնում են, որ դուք այդ ոնց թույլ տվեցիք, եւ բարձրաձայնել սկսեցին այն բանից հետո, երբ Էրդողանը ինքը հայտարարեց, որ մենք եղբայր Ալիևի հետ կարողացանք հաղթել այս պատերազմը, այսինքն եւ այնտեղ մի հատ Բայդենը չի ասում, արա դու ՆԱՏՕ-ի անդամ ես,
Դու իրավունք չունես ինքնուրույն որոշումներ կայացնելու այդ ռազմական գործողությունների համար։ Այն էլ այն դեպքում, որ մի բուր Արցախի վրա հելան ու ամբողջ աշխարհով հարձակվեցին, եւ երբ արդեն դավաճանները, դավաճանությունները էին ուզում գտնել այս պատերազմի դավաճաններին, Արայիկը Հարությունյան հայտարարեց, այստեղ Փաշինյանը հայտարարեց, որ դավաճանությունները եղել ամենասկզբում այդ հայտարարությունը, հետո միանգամից փոխեցին, ասեն, չէ, ամբողջ աշխարհն էր մեր դեմ, ուրեմն հարձակվել, իսկ այն չի նշանակում, քաղաքական դավաճանություն է ուրեմն եղել, եթե ամբողջ աշխարհին հանել են մեր դեմ, սա ուրիշ կերպ չես կարող բնութա, այդ ոնց է ստացվում, որ ոչ մի բարեկամ չկարողացանք ունենալ, այդ ինչքան անզոր ապիկար գոյանքներ էին, ամբողջ աշխարհը մեր դեմ, որ աշխարհին հանեցին մեր դեմ, սրանից մեծ դավաճանություն կարող է լինել, իհարկե ոչ, իսկ եթե դուք ուզում եք մեկի հետ բարեկամանալով մյուսին թշնամական ցույց տաք, գիտեք մենք սրա հետ թշնամանում ենք, մեզ հետ այդպես ծիծաղում են մեզ վրա, սրանք փոքր կապիկություններ են, որոնք ընդհանրապես աշխարհի ծիծաղն են շարժում, նրանց ովքեր հմուտ դիվանագիտություն ունեն, նրանք ովքեր դարերով են մշակվել, եւ հիմա եկել են մենք երկորվա, ես հիմա լսում եմ քաղաքական այդ մեկնաբանություններ, մատերեսի վրա խլվելացող ճիճուների եմ լսում, որը գումար է ստանում, եթե արևմուտքից դրախ պիտի փառաբանի, եւ ավելի առաջ խոսում են, այո, ռեալ խոսում են նրանք, ովքեր Ռուսաստանի հետ որոշ գործարքներ են, արդեն նրանք ավելի առողջ են խոսում, բայց նրանք էլ վախենում են Ռուսաստանի սխալները բարձրաձայնելուց, մինչդեռ մենք պիտի բոլորը ասենք, որպեսզի հասկանան, ի վերջո մենք ունենք ճանապարհ, թե մեր այդ ներսից, ինչպես Թումանյանը ասում էր, մենք ներսից ենք փչացած, մենք պիտի ներսից մաքրվենք, որպեսզի մենք կարողանանք շփվել մյուսների հետ, բայց մենք բերում ենք, այո, ձեր ասած այդ տրոհված վիճակով որևէ լավտեղ չենք հասնելու, այս միաբանությունը, որ դուք ձեռնարկում եք, եթե կարողանանք կայացնել, հաղթանակներից կարող ենք խոսել այլևս։ Պարոն Մանուկյան, մինչև մենք հաղորդման երկրորդ մասին անդրադառնալը, խոսենք գաղափարական սնանգության մասին, փոքր մի տեսանյութ դիտենք, անցնենք երկրորդ։ Սիրով։ Լավ, ուժեղ խոսքեր հնչեցին, և ոչ թե լղոզված խոսքեր, կոնկրետ խոսքեր, որ այսպես համարձակ աչքերով նայել ապագային, դա մի քիչ անհնար է։ Ես չեմ կարծում, որ այս վիճակներով մեր հասարակությունը և յուրաքանչյուր նրա անդամը կարող է համարձակ աչքերով նայել ապագային և ասել, որ մենք նայում ենք մեր անցյալին և հզոր պատերազմներ ենք ունեցել և հաղթել ենք և ստեղծագործել ենք, մշակույթը երբեք չենք մոռացել, բայց այսօր մի հանգրվանում ենք գտնվում, որ կարծես ապագային այնքան խիզախորեն չենք կարողանում նայել։ Գիտես ինչն է պատճառը, առաջինը կասեմ մեր անմիաբանությունը, որ արժեքային համակարգը թողել ենք մի կողմ, ամեն մեկս հաղցնելու ինչ-որ բաների մասին մտածելով կաստային էլեմենտներ են կիրառում և այստեղ շատերը ելույթներում դա հնչեց։ Մեր միաբանությունը, երկրորդ, այո, որ դրա հետ անմիջապես խառսխվածը օրենքը և օրենքի գերակայությունը, օրենքից կատարյալ լեգիտիմ օրենսդրության ստեղծումը և օրենքը, որ պետք է իշխանավոր լինի, իրոք պետք է ծառայի մեզ, օրենքը պետք է ծառայի և ծառայեցնի, որպեսզի հասարակությունը կայանա, որպեսզի առողջ կոնսոլիդացված քաղաքացիական հասարակություն ի վերջո մենք Հայաստանի Հանրապետությունում ունենանք։ Հայրենիք, որքան ընդգրկուն ու անեզր հասկացողություն է պարփակված այս մեկ բառի մեջ։ Գետ մեկ բառը գործի է դնում ամբողջ ներաշխարհը, հոգիդ, շունչդ, սիրտդ, ու միայն այստեղ ես հասկանում, որ գիտակցումն ու շունչը բավարար չեն հայրենիքը ամբողջական իմաստով հասկանալու և ընկալելու համար։ Երբ ասում ես հայրենիք, մտովի տեղափոխվում ես այլ վայրեր, որտեղ երբևէ չես եղել, տեսնում ես, որ սահմաններ չկան, շոշափում ես անսահմանությունը, որոնում ես նախնիներիդ հետքերը, փորձում ես առաջ գնալ այդ հետքերով։ Այսպիսին է հայրենիքը, երբ այն փորձում են տեղավորել ֆիզիկական սահմաններում, ամբողջապես իմաստազրկվում է։ Հայրենիքը հոգևոր իմաստ է կրում և ֆիզիկական սահմաններ չի ճանաչում։ Հաճախ մեզանում փորձ է արվում հայրենիքը նույնականացնել լոկային աշխարհագրական տարածքների հետ, որտեղ ապրում են ժողովուրդները, կամ
նույնականացնում են պետության սահմանների հետ։ Սա թերի և մակերեսային պատկերացում է հայրենիքի մասին, այն հեռու է իրականությունից։ Կա հայրենիքը նկարագրող և բնութագրող ավելի խորը համապատկեր, որը վեր է գիտակցումի սահմաններից և որին ձգտում է հասնել գիտակցությունը։ Հայրենիքի ամբողջական պատկերը գտնվում է հոգևոր դաշտում։ Նրա սահմանները մեր մեջ ուրվագծում են մետաֆիզիկական հարթությունում։ Սիրտը վկայում է, որ սա է իրականությունը, և յուրաքանչյուր բանական արարած և առողջ սիրտ ձգտում է հասնել այդ վերերկրային իրականությանը։ Այստեղ մեր հոգևոր հայրենիքն է, նրա սահմանները ապահով են և պաշտպանված։ Այնտեղ զինվորները պարտություն չեն ճանաչում, գերագույնն էլ իր զինվորի գերին չի հանձնում։ Հոգևոր հայրենիքից է գծագրվում երկրային հայրենիքի սահմանները։ Դա չի կատարվում փողով, կաշարքով, ուժով կամ շահով, այն իրագործվում է վերևից մեզ ուղղորդված բնական օրենքներով։ Այդ օրենքների հետ երկրայինների հավատքի միահյուսման անտեսանելի լույսի գծագրմամբ։ Այս է անբեկանելի օրենքը հայրենիքի ու ազգերի հարատևման մասին։ Մնում է մեզ հավատալ և հավատարիմ լինել այդ օրենքներին։ Շնորհակալություն։ Ես նորից անդրադառնալով, վերադառնալով հաղորդման ակունքներին այս հայոց մայրերին, մեկ անգամ ևս ուզում եմ ընդգծել, որ ապրում ենք շատ վտանգավոր գաղափարազուրկ աշխարհում, իրականության մեջ, ու հարց է առաջանում, տեսեք, իրականությունն այն է, որ մենք պարակտվում ենք, բայց ինչու չկա մեր միասնականանալու այդ կապակցող նյութը։ Այստեղ հիմա հարց է առաջանում, եթե վերևից ներքև հաղորդում են իղ ձերը ինչներիս է պետք, մի թե հենց իղ ձերը, ազգային պատակները, սրանք չէին այն կապակցող էլեմենտները, ցեմենտը, որ ազգի հոգևոր արժեքները միասնականության, այսինքն միաբանության էին տանելու։ Հիմա եթե մենք դետալ այս փոքր էլեմենտներով, ատոմներով, մոլեկուլներով փորձում ենք դիտարկել, հասկանալ ինչը ինչից հետո և ինչի համար, կտեսնենք, որ կան ընդամենը վանող, իրարամերժ, իրար հակասող, վերջը փողի ուժն է, իմը, ինձ, քոնը, քոն և այլ նման արսեն կարգախոսներ, բայց վերևից ներքև հաղորդվում է, որ մենք չունենք ազգային իղ ձեր, այսինքն արժեքային համակարգ, այստեղ նոր դրա մասին էր խոսում, թողնված է մի կողմ, բայց այնինչ այդ ազգային արժեքներն են մեզ միաբան կլեյն ու սոսին ձեր կապակցող նյութը, քիմիամասում են։ Եվ մյուս դիտարկումը, տեսեք, մենք համենայն դեպս սովետական միության են ժամանակները ապրած մարդիկ ենք, և գիտենք կային, ասենք, 20-րդ տարի կեսերը, դրանից հետո, որ տոտալիտար համակարգերը, այսպես ամբողջ հասարակությունը կլանել էր իր մեջ, և կային գաղապարված գաղապարներ, մարդկանց ասում էին, այսպես պետք է մտածել, այսպես ճիշտ մտածել, և այլ սա սխալ է, և եթե մարդիկ չէին ենթարկվում, համարվում էին այլախոհականներ, հա, և պատժվում էին, աքսորվում էին, չգիտեմ տարբեր տեղեր։ Հիմա ես մտածում եմ, որ գտնում եմ, որ ավելի վտանգավոր ժամանակներում ենք ապրում։ Ինչու՞, ես խոսքի սկզբում, որ հնչեցրի գաղափարազուրկ, այսինքն հիմա ասում են, ինչ ուզում ես խոսեմ, եկա քեզ ոչ լսող կա, ոչ ամբիոն տվող, հիմա մենակ նյութին են նայում, մեկ էլ գրպանին։ Սա մի տեսակ մարդուն իր էությունից անջատելու տարաշրջան, այսինքն այդ գաղափարները ինչ ուզում ես խոսա, ավելի կպարակտես, կնպաստես այս պարակտմանը, քո գաղափարները լուսանցկում են լինելու, այնտեղ մեկա քեզ լսող չկա։ Կներեք, պիտի հակադարձեմ, որովհետև այդ խոսքը ուժ ունի, և հենց իմ օրինակով ասեմ, վերջերս էր մոտեցան երկուսը, որոնք այդ գլոբալիստների խմբից էին, և ասացին, մենք չենք սպասում, որ նման աղետի կհասնենք, և անվանական ասացին, այսինչը կհասցնի նման աղետների մեր երկիրը,
Ասի այդ ինչ ով է, որ հասցնի, այդ դուք եք հասցրել նրան նեցուկ կանգնելով։ Այ հիմա, երբ որ արդեն նրա շուրջը չլինեք, եթե գաք ձեր ազգային արժեքներին, դեր կանգնեք, այդ ժամանակ խոսենք հաղթանակներից, երբ որ գաք Եռաբլուրի քաջերի խորհրդին, դեր կանգնեք, եթե կանգնեք նրանց կողքը, ես հիմա միշտ ողջունում եմ բոլոր այն կառույցներին, ովքեր իրենց միջոցառումները սկսում են Եռաբլուրով, վերջերս միասին Դաշինքը գնաց Եռաբլուր, այնտեղից եկավ իր խոսքը հնչեցրեց, նրանք տարբեր մոտեցումներ ունեն, բայց բոլորինը նույնն է, ազգային արժեքները վերանել և միաբանվել, իսկ միաբանվել ինչի շուրջ, հայոց լեզվի շուրջ, Հայաստանի շուրջ, մեր հաղթականության շուրջ, մեր հերոսականության շուրջ, եւ ոչ թե գնալ եւ պարտության սիմվոլներին ծապա արելով այդ 2 կոպեկ առնել, ինչպես դուք եք ասում, այո, նյութական շահերը մեծ դեր են խաղում եւ այդ նյութական շահերով, բայց չէ որ դրանք այդ այս պահականը դրանք անցնելու է, դրա հետ անցնելու է նաեւ մեր երկիրը, մենք հիմա տեսնում ենք, որ հողը մեր ոտքի տակից փախչում է, իսկ ինչի է փախչում, որովհետեւ ծախում ենք մեր հողը, պարզապես ծախում ենք։ Մեր սերունդը, այ դուք հիմա հիշեցիք սովետական շրջանը, այդ վերջին ընթացքում մենք ազգային արժեքները այնքան էինք բարձացրել, որ բոլորիս մեջ ապրում էր եւ Արարատ լեռը, երբ որ ես իմացա, որ Արարատը մեր սահմաններում չի, զարմացել էի, որովհետեւ այնքան մերն է, եւ Կապուտիկյանը ասում էր, «Էտ ով է ասում, որ Արարատը ձերն է ու ձերը, Քարտեզն է ձերը, բայց ոքի մերն է»։ Այսինքն մենք այս մտածումները, այս ապրումները ունեինք։ Պատկանյանը մեր դպրոցներում հնչում էր, իսկ Պատկանյանը ինչ էր ասում, եթե ասում էր քո ուսումից շահ չունի Հայաստան, թքել եմ քո ուսմանդ էլ վրա, նույնը փողի համար էր ասում, եթե քո փողից հայ մեծահարուստներին ասում էր, եթե քո փողից շահ չունի Հայաստան, թքել եմ քո փողից էլ վրա, այսինքն նա բերում էր ազգային այդ արժեքը, եւ մենք իմի պիտի հետ գնանք, որպեսզի առաջ ընթանանք, եւ Ռազմիկ Դավոյանի խոսքը կա, ասում է, «Քալիր մի տարի իմ, 1 միլիոն տարի իմ, ինչ որ հասնես նախապապերին»։ Եվ ասում է, եթե ճանապարհին չես գտնում նրանց, ուրեմն սխալ ճամփով ես գնում եւ ոչ մի հերաշ չի փրկելու քեզ։ Այմա մենք սխալ ճամփով գնացինք եւ այո, այս խոտոր ճանապարհը մեզ չի փրկել։ Սրանք ով էին։ Այս գլոբալիստ շները, այս ոհմակը, ովքեր էին սրանք։ Սրանք իսկապես եկել էին մեզ առողջ մտնելով, իհարկե ոչ։ Նրանք եկել էին մեզ տրողելու, նրանք եկել էին ամեն ինչ անելու, որ մեր միաբանությունը չկայանա, բայց իհարկե զարթնելու է, որտեղ դա աստվածայինն է։ Մենք որպես հայ ազգ, մենք ինքներս չենք որոշել, չէ՞, աստված է այդպես արարել, եւ մենք այստեղ այս լեռնաշխարհում ստեղծել ենք Հայաստանը եւ սրբորեն ենք պահել, եւ հիմա մենք ապրում ենք նաեւ մեր զավակների վիշտը մենք կարողանում ենք տանել, ինչով կարողանում ենք, որտեղ նրանք պահում են նաև այս երկիրը։ Վաճագանը գրառումներից մեկում ասում էր, «Կարոտի թախիցը ողբերգությանը չշփոթեք»։ Նա կարծես թողել էր բոլոր ծնողների համար, որ դա կարոտի թախից է, բայց ողբերգություն չէ, մենք հերոսներ ենք։ Եվ այո, նրանք այդ հերոսականությունն են արել, եւ ես շատ կուզեի, որ ձեր ծրագիրը այո շարունակվեր, գնալով ավելի լայն մասաներ ընդգրկվեին, որովհետեւ դուք առողջ հնակետ ունեք եւ դուք դեպի միաբանությունն եք տանում եւ դեպի ճիշտ ուղություններով։ Հերոսի ծնող պիտի լինի այստեղ, պիտի լինի նրանց առնչվող էջեր, այն ինչը փորձում են ջնջել, դուք դա փորձում եք բարձր հնչեցնել։ Շատ լավ, բարեմաղթանքով դուք երկու խոսքով մենք ավարտում ենք ժամանակի առումը։ Շնորհակալ եմ, որ ես եմ շնորհակալ, որ ձեր նման մարդկանցով մենք մեծ նպատակի ենք գնում, իրոք շնորհակալ եմ։ Եվ սա դեռ սկիզբն է, մենք դեռ անելիքներ ունենք, ձեռք-ձեռքի մենք պետք է հայոց արարատյան գունդը կազմենք, սա դեռ սկիզբն է։ Ու ձեր խոսքից, պարոն Մանուկյան, ես օրվա, այսօրվա այս հաղորդման այսօրվա նշանաբան, մենք պիտի հետ գնանք, որպեսզի առաջ գնանք։ Այո, այս խորը բովանդակությամբ խոսքով ամեն ինչ ասվեց, շնորհակալություն այսօրվա այս բովանդակալից հաղորդմանը մասնակցելու համար, մինչև նոր հանդիպում։